Բա դե տեսնում ես։ Հասկանում եմ, Աշխեն ջան, լրիվ հասկանում եմ, ինչ ես ասում։ Իհարկե, իհարկե, մեծ սիրով։ Իսկ երեխան Վասալյակի հարցով արդեն ասել եմ, մենք էլ կօգնենք։ Չէ, չէ, ինչ նեղություն։ Աշխեն ջան, մի րոպե կներես, ինչ կա, բալես, խոսում եմ։ Դու գիտես, որ պետությունն օգնում է անվասայլակի հարցում։ Հա։ Հա, հեսա։ Աշխեն ջան, դու գիտես, որ պետությունը օգնում է։ Հա, օրենքով, լսի, կարդում եմ։ Հաշմանդամություն ունեցող երեխաներն ունեն հաշմանդամության սայլակների անվճար պատվիրման, նորոգման և ստացման իրավունք Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի և օրենսդրությամբ չարգելված այլ միջոցների հաշվին։ Հա, բա դե տեսնում ես, ապրես բալես։ Երեխաների իրավունքների մասին ավելի իրազեկ դարձնենք քաղաքացիներին։ Պետությունը ձեր տունն է, հետաքրքրվեք ինչ է կատարվում այնտեղ։